Well, today is a special day for all Americans. It's a day that comes along just every 4 years. It is a day when America reaffirms and celebrates our democratic tradition. The tradition we have been celebrating for 240 years. The tradition of having the American people elect their next president. As passionate and as intense as this year's election campaign has been, Americans know that as the result of this vote, federal executive power will be transferred peacefully on January 20th, 2017. Regardless of who wins what's turning out to be a very close election, the transfer of power will take place in accordance with the U.S. Constitution and with U.S. rules and law. As Secretary Kerry said last week, we're now engaged in the 58th free and open presidential selection process for the 58th consecutive time. And as the Secretary said, and as I agree, compared to a lot of other places in the world, that is a pretty amazing record. Now, I know a lot of you have been following the campaign in the United States over the last year and a half, 2 years. And I think if you have been, you know that this campaign season has underscored that democracy as a form of government is sometimes messy. It's often heated. But it always sparks serious debate between Americans who have differing opinions and differing views on the future of their country. And that, of course, is the glory of democracy. Many of you have probably heard Winston Churchill's famous quote on the subject. No one pretends, Mr. Churchill said, that democracy is perfect or that democracy is all wise. Indeed, Mr. Churchill said, democracy is probably the worst form of government. Except for all the other forms of government that have been tried from time to time. And therein lies, I think, the truth. Despite the messiness of democracy, indeed, perhaps because of its messiness, there's no other system of government that serves the people better or prepares the foundations for long-term economic growth and prosperity as well as democracy does.
կառավարման այս ձևը պատրաստում է ժողովրդին եւ երկարատև տնտեսական աճի զարգացման հնարավորություններ եւ հեռանկարներ է ապահովում երկրի համար. And that is why I am so pleased to have all of you here today, and I know my embassy colleagues are as well, to have you all here today to celebrate American democracy, the oldest democracy in the world. Եվ ինձ համար այսօր անչափ ուրախալի է, որ դուք բոլորդ այստեղ եք եւ դեսպանության իմ գործընկերները եւ մենք միասին տոնում ենք ամերիկյան ժողովրդավարությունը, որը ամենահինն է աշխարհում. As I think most of you know, nowadays some voters in America still make an X on a piece of paper. Դերևս գիտեք, որ Միացյալ Նահանգներում որոշ տեղերում դերևս ընտրողները թվակերտիկում գրիչով նշում են անում. While other Americans, when they vote electronically. Որոշ տեղերում էլեկտրոնային քվեարկություն է անցկացվում. But of course, democracy is about more than just voting, about what happens on election day. Բայց ժողովրդավարությունը չի սահմանափակվում միայն քվեարկությամբ, միայն նրանով, ինչ տեղի է ունենում ընտրության օրը. The chairman of the Election Commission and myself were just talking about how much work it takes to actually prepare for the elections, how many individuals and institutions must be engaged in the process to make democracy work. Եվ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի հետ մենք փոքրինչ առաջ խոսում ենք, թե ինչքան շատ մարդիկ, ինչքան շատ հաստատություններ պետք է ներգրավված լինեն ընտրությունների կազմակերպման, անցկացման աշխատանքներում, որպեսզի ժողովրդավարությունը կարողանա գործառնականում իրագործվել. Democracy requires a free, independent media that can discuss the pros and cons of the candidates and their policies. Ժողովրդավարությունը պահանջում է, որպեսզի լինի ազատ եւ անկախ մամուլ, որը կարող է քննարկել քննության առնել տեխնոլոգիաների հետ կապված թեմ հարցերը, նրանց ծրագրերը, քաղաքականությունը. Democracy requires a full range of very effective civil society organizations that can develop constituencies and advocate on their behalf with the candidates. Ժողովրդավարության պարագայում անհրաժեշտ է ամուր քաղաքացիական հասարակություն, որը կձևավորի ընտրազանգված եւ տեխնատուներին կներկայացնի իրենց ընտրազանգվածին համար մտահոգիչ եւ կարեւորություն ներկայացնող հարցադրումները. Democracy also requires that the government, the candidates, and the citizens share a fundamental belief that while we argue over policies and we argue over platforms, we move forward when the election is complete. Եվ ժողովրդավարությունը նաև ապահովում է, որպեսզի կառավարությունը, քաղաքացիները, կազմակերպությունները բոլորի համար հասկանալի լինի, որ այո, կարող են լինել անհամաձայնություններ, երբ մենք խոսում ենք տեխնատուների, նրանց ծրագրերի, քաղաքականության մասին, բայց երբ ընտրությունը ավարտվում են, մենք բոլորս միահամուռ լցվում ենք առաջ շարժվելու գործին. One side, the winner, will assume power. The other side will take on the role of loyal opposition. Մի կողմը տեխնատուն օգտահարցի նա իշխանությունը կստանձի, իսկ մյուս կողմը կդառնա կառուցողական ընդդիմություն. And of course, finally, we believe in the United States that democracy also requires checks and balances. Միացյալ Նահանգներում մենք նաև հավատացած ենք, որ ժողովրդավարությունը պահանջում է զսպումներ եւ հակակշիռներ. A Congress that can be a check on the president, a judiciary that can be a check on the Congress. Կոնգրեսը կարող է հակակշիռներ ապահովել նախագահի իշխանությանը, դատական համակարգը կարող է հակակշիռներ ապահովել կոնգրեսի աշխատանքում. That is why, as you're seeing today in the United States, the election is not just about the president today. But about 33 Senate seats and all 435 members of the U.S. House of Representatives. The outcome of the vote today in the Senate races and in the House of Representatives in many ways is just as important in shaping the future U.S. policy as the outcome of the presidential vote. There is one area, though, where the U.S. president has fewer checks on his or her power. And that is in the conduct of U.S. foreign affairs.
Դա ամերիկյան արտաքին քաղաքականության ոլորտի մասին է խոսքը։ I want to just briefly mention and touch on this topic, as many people have asked me, even tonight, whether the U.S.-Armenia relationship is likely to change with a new president. Ես ուզում եմ մի փոքր անդրադարձ կատարել այս հարցին, քանի որ մարդիկ հարցնում են նույնիսկ այդ օրվա ընթացքում նման հարցեր եղան, թե արդյոք նոր նախագահի դեպքում Հայաստանի եւ Միացյալ Նահանգների հարաբերությունների միջեւ կարող է փոփոխություններ լինել։ The best way for me to answer that is to quote Ambassador Tom Pickering, who was a very great American diplomat, who was a U.S. ambassador 7 times, and was also the Undersecretary of State for Political Affairs from 1997 to 2000. Եվ այդ հարցին լավագույնս պատասխանելու համար ուզում եմ դեսպան Թոմ Փիկերինգի խոսքը մեջ բերել։ Նա որպես դեսպան պաշտոնավարել է 7 անգամ եւ նաեւ եղել է քաղաքական հարցերով պետքարտուղարի առաջին տեղակալը 1997-ից 2000 թվականներին։ I had the honor of working for Ambassador Pickering in Moscow. Դեսպան Փիկերինգի հետ ես Մոսկվայում աշխատելու պատիվ եմ ունեցել։ And I always remember what he told me about presidents and foreign policy then. Եվ ես միշտ հիշում եմ նրա խոսքը այն մասին նախագահի եւ արտաքին քաղաքականության վերաբերյալ։ He said, Rick, my experience, regardless of which party wins, 80% of U.S. foreign policy stays the same. Նա ասաց, Ռիկ, իմ փորձը ցույց է տվել, որ անկախ թե որ կուսակցությունն է հաղթանակում նախագահական ընտրություններում, Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականությունը 80%-ով անփոփոխ է մնում։ U.S. values, U.S. national interests, our friends around the world, they do not fundamentally change when a new president is elected. Ամերիկյան արժեքները, ազգային շահերը եւ մեր բարեկամները աշխարհում չեն փոխում նախագահի ընտրությամբ։ What Ambassador Pickering said was that the 20% of foreign policy that usually changes when you have a new president is related to specific priorities the new president has that may lift some issues up in terms of importance and push some issues down. Իսկ քաղաքականության, արտաքին քաղաքականության այդ 20% փոփոխությունները պայմանավորված են տվյալ նախագահի ունեցած գերակայություններով, այսինքն որոշ հարցեր կարող են ավելի մեծ կարևորություն ստանալ այս կամ այն նախագահի օրոք։ Examples of this, I think, include the focus on women's rights that President Clinton made a priority for his administration. Օրինակներ նշեմ, օրինակ կանանց իրավունքների հարցը նախագահ Քլինտոնի պաշտոնավարման ժամանակահատվածում դարձավ առաջնահերթ հարցերից մեկը։ Or when President George W. Bush came into power, he put a real emphasis on fighting AIDS and created the president's emergency plan for AIDS relief, which at the time was the largest health initiative ever initiated by a single country to address a disease. Նախագահ Բուշի օրինակ ձիանի դեմ պայքարի գործողությունները դարձան առաջնահերթ եւ նրա պաշտոնավարման ժամանակահատվածում ձևավորվեց այդ ոլորտում օգնության ամենամեծ ծրագիրը, որը որևէ եզակի երկիր երբևէ նախաձեռնել եւ իրականացրել էր։ So, regardless of who wins tonight, Mr. Trump or Mrs. Clinton, there will certainly be an emphasis on new priorities, and we will see what those new priorities will be on January 20th. Եվ անկախ նրանից թե ով այս ընտրություններում կհաղթի, պարոն Թրամփը թե Միսիս Քլինտոնը, անշուշտ որոշակի նախագահի կողմից առաջնահերթ սահմանված հարցերում փոփոխություններ կլինեն, եւ մենք պետք է սպասենք, որպեսզի տեսնենք այդ փոփոխությունները հունվարի 20-ից հետո։ But I believe and concur with Ambassador Pickering that 80% of U.S. foreign policy is bipartisan and will remain stable from one new president to the next. Բայց ես համամիտ եմ դեսպան Փիկերինգի այն դիտարկմանը, որ արտաքին քաղաքականության 80%-ը երկու կուսակցությունների կողմից պաշտպանվող մոտեցումներ են եւ նոր նախագահի պարագայում այդ 80%-ը անփոփոխ կմնա։ The U.S. government will remain committed to our friends around the world and certainly to our friend Armenia. Միացյալ Նահանգները կշարունակի ապահովել իր հանձնարարությունները մեր բարեկամների հանդեպ եւ անշուշտ մեր հանձնարարությունը մեր բարեկամ Հայաստանի հանդեպ մենք կպահպանենք։ It will remain a priority for the U.S. government to build an independent and prosperous Armenia at peace with its neighbors, regardless of who the next president is. Դա կշարունակի Միացյալ Նահանգների համար առաջնահերթ խնդիր օջախցելու Հայաստանի կայացմանը որպես
անկախ բարեկեցիկ երկիր, որը խաղաղ գոյակցում էր իր հարևանների հետ, անկախ այն հանգամանքից, թե ով կլինի Միացյալ Նահանգների նոր նախագահը։ We will remain a steadfast partner and a friend to Armenia as we work together to ensure the rich and prosperous future that the Armenian people deserve. Մենք կմնանք Հայաստանի համար կայուն եւ հաստատուն գործընկեր եւ կաշխատենք միասին ապահովելու բարեկեցիկ ապագա, որին արժանի է հայ ժողովուրդը։ So many of you getting up at 6 or 7 in the morning to come join us is proof of that partnership. Եվ այն, որ դեզնի շատերը այսօր այսքան վաղ արթնացել եւ միացել են մեզ, եւս մեկ անգամ հասնում է մեր երկրների միջև գործընկերությունը։ Let me close by personally noting that as I look out at all of you here today, I'm delighted to see so many of our esteemed and valuable friends and partners here in Armenia with us today. I'm honored to have the Minister of Culture here and representatives from the Armenian government with whom we have partnered over the past 25 years and with whom we will continue to work to advance our shared interests. Այստեղ մշակույթի նախարարն է գտնվում, կառավարության ներկայացուցիչներ, մարդիկ, որոնց հետ մենք աշխատել ենք նախորդ 25 տարիների ընթացքում եւ կշարունակենք աշխատել առաջիկայում մեր ընդհանուր նպատակների ուղղությամբ։ I'm very honored to have representatives from so many of the U.S. companies and firms, including the head of the American Chamber of Commerce, here tonight. This morning, excuse me. Many of these firms and companies have invested in Armenia, and they have also contributed and sponsored the embassy's other celebration of American democracy, which is our annual July 4th celebration, and we're very grateful for their support. Տնտեսավարում են այստեղ եւ նաեւ իրենց ներդրումն ու աջակցությունն են ցուցաբերել Միացյալ Նահանգների ժողովրդավարության տոներից մեկը նշելու առիթով Միացյալ Նահանգների անկախության տոնը նշելիս։ And I'm very happy to see so many friends from civil society, from the media, from academia, who are all so crucial to strengthening Armenian democracy. And finally, it's a great honor to have so many Armenian students here, many of whom who have attended programs at our American Corners or who are alumni of our various programs who have traveled to the U.S. and I hope had a chance to see firsthand a bit of this past U.S. electoral campaign while they were in the U.S. We value all of your friendship. We look forward to deepening our partnership even more as we celebrate this year 25 years of diplomatic relations with the Republic of Armenia. That's enough from me. It's time to get back to watching the results and of what's turning out to be, I think, a very close election. And again, let me just remind you, if you haven't voted yet in our Armenia election poll, the ballot box is back in the cafeteria. We'll be announcing the results around 9, so you have till 9 to get your vote in, Mr. and Mrs. Armenia. Again, Snor Kalatun. Merci. Thank you.